Զինված ուժերի գլխավոր շտաբի ներկայացուցիչների ուղեկցությամբ բարձրանում ենք Ջերմուկի ուղությամբ տեղակայված նոր մարտական հենակետեր, ծանոթանալու սահմանային իրավիճակին ու տարվող աշխատանքներին։ Դիրքը, որտեղ այժմ տեղակայված են մարտական հենակետերը, ծովի մակերևույթից 3000 մետրի վրա է։ Հայաստանության քարտեզը նայեք, փոքր հատված կա, որ սահմանից ելուստով մտնում է դեպի Հայաստանի պետական տարածքը, անվանում է Ալագելա։ Լճեր կան, Ալագելա, դրանց անվանումը կոչվում, ու համաձայն մեր պետական սահմանի գտնվում է Ադրբեջանի տարածքում ես։ Բայց դեր ճշտամին ինչքան հեռավորության վրա է գտնվում։ Ճշտամին, եթե օբյեկտիվը ֆիքսի, գտնվում ես դիրքում մոտ 1200 մետր հեռավորության վրա, այն իրանց դիտակետն է վրան է, եւ նշված է արդեն պետական սահմանից ներս դեպի իրանց տարածքում, տարբեր հատվածներում ունեն դիրքեր եւ բազավորման շրջաններ, մատակարարման կետեր։ Հայաստանի հարավային հատվածում ենք մարտական հենակետերից մեկում։ Նոյեմբերի 9-ի Եռակողմ համաձայնագրի ստորագրումից հետո Հայաստանի պետական սահմանը մի քանի անգամ երկարել է։ Այս մարտական հենակետերից այն կողմ թշնամին շատ մոտ է, 250-ից 300 մետր հեռավորության վրա։ Այստեղ ինժեներական աշխատանքներ են կատարվում։ Մայիսի 12-ից սկսած Սյունիքում և Գեղարքունիքում թշնամին խախտել է Հայաստանի սահմանները։ Վերին շորժայի հատվածում ադրբեջանցիներն առաջացել են մինչև 1.5 կիլոմետր հրամատներ փորելու փորձել կահավորել։ Ջերմուկի այս հատվածում նույնպես առաջխաղացում եղել է։ Որոշ հատվածներում թշնամուց հեռավորությունը մոտ 1 կիլոմետր է, որոշ հատվածներում ընդամենը մետրեր 100-ից 200։ Նոյեմբերի 17-ից 25 նկատ ժամանակահատվածում գունդը զբաղեցել է պաշտպանության նոր տեղամաս, որտեղ հիմա մենք գտնվում ենք, և նշված ժամանակահատվածից մինչ օրը ստանձնել է պետական սահմանի պահպանություն։ Ներկա պահին սահմանում իրականացվում է պետական սահմանի պահպանություն և ակտիվ մեծ ծավալով իրականացնում են զբաղեցած նոր բնակեցերի ինժեներական սարքավորման կառավարման աշխատանքներ, ճանապարհների կառուցման աշխատանքներ։ Մեր այցելության պահին Հայաստանի պետական սահմանի այս հատվածում իրադրությունը խաղաղ էր։ Զորամասի գնամանատար գնդապետ Գեղամ Մարտիրոսյանի տեղեկացմամբ գնդին վստահված ընդհանուր տեղամասի առանձին հատվածներում սահմանի խախտում որոշակի չափով եղել է։ Գնդապետը շփման գծում հակառակորդի կողմից հետագա սադրանքները չի բացառում, հատկապես Հայաստանի համար կարևորագույն այս օրերին ընտրական շրջանում։ Մենք մշտապես պատրաստ ենք դիմակայելու հակառակորդի ցանկացած սադրանքին և ոտնձգություններին, նմանատիպ օրերին առավել ևս բարձրացում է անձնակազմի զգոնությունը, մարտական խնդրի կատարման ընդգրկվում են լրացուցիչ ուժեր և միջոցները։ Ջերմուկի դիրքերում մեզ նկարահանման համար թույլատրված հատվածում բնակլիմայական պայմանները բավականին խիստ են, գրեթե միշտ ձյուն է, դրա պատճառով մարտական հենակետերի կառուցման, սարքավորման, կահավորման ու ամրապնդման գործընթացը բարդ է։ Բնակլիմայական ցուրտ պայմաններին գումարվում է նաև բարդ ռելիեֆային գոտին։ Դիրքապատղաները սրան սովոր են, իրենք մարտական ուղին սկսել են քարվաճառի դիրքերից, ու այնտեղի բնակլիմայական պայմանները շատ նման են Ջերմուկին։ Ստեղ ձունը երևի հալել է մի 15 օր առաջ, դե արդեն պատկերացեցիք ինչա, տես 2 ամիսն ասել, որ եղանակը նորմալ է լինում, մնացած վաղ եղանակը բարդ է ստեղ։ Դե մենք էլ ոչինչ սովոր ենք, էլ բաջար ենք ծառայել, այտենց բարդ պայմանների սովոր ենք։ Ստեղից թշնամին մեզնից աչ, որ նայում ենք, գտնվում է մոտ 250 մետր հեռավորության վրա ուղիղ գծով, դիմացը նույնպես թշնամին կա, մի 250 մետր էլ դիմացն է հեռավորության վրա գտնվում։ Մեր դիրքապահները վստահեցնում են, հակառակորդի յուրաքանչյուր քայլ վերահսկվում է։ Մարտական տրամադրությամբ ամեն վարկյան պատրաստ ամեն ինչ։ Մեր մոտ կոնկրետ հենց առաջ խաղացում չունի, մենք էլ թշնամու չենք վստահում, այդ կապ չունի, առաջ խաղացում կա չկա, մենք միշտ մեր դիրքերը հսկում ենք, գիշեր լինի, ցերեկ լինի, հսկում ենք, թշնամու չենք վստահում ոչ մի տիպի։ Այցի ավարտին հորդոր ուղված քաղաքական ուժերին և ռազմական փորձագետ ներկայացողներին, բանակը զերծ պահել տարաբնույթ շահարկումներից։ Կան մարդիկ գալիս են, խոսում են որպես չակերտավոր, ես ասեմ, էլ ռազմական փորձագետ։ Ու ասենք ոչ մեկ չկա, մեկնում եկա հարցնի այդ մարդկանց, ասի դուք ռազմական կրթություն ունեք, դուք պատկերացում ունեք, ասենք գոնե դասակի հրամանատարի մակարդակի, ասենք գիտելիք ունեք, որ գալիս եք ասենք ու խոսում որպես ռազմական փորձագետ։ Ես բարիս բուն իմաստով բոլորին էլ ճանաչում եմ, բավականին երկարամյա ծառայություն ունեմ զինված ուժերում, ես էլ բարոյական իրավունք ունեմ բոլորին հորդորելու, որ անկախ քաղաքագիտական մտքիչից, ռազմագիտական իրենց չակերտավոր մտքիչից հանդես չգան և որոշակի վերլուծություններ չներկայացնեն հանրությանը մոլորության մեջ գցելու համար։ Հարգ եղած դեպքում մենք կդիմենք
կոշտ մեթոդների օրենքով սահմանված կարգով։ Արմինե Գևորգյան, Արես Թովմասյան, Ռադիո Լուր, Վայոց Ձորի Մարզ։